այս լուծումը լինի, պետք է իշխանության պատգամավորները գան ազգային շողով։ Որպեսզի պատգամավորները գան ազգային շողով, անհրաժեշտ է, որպեսզի մենք բոլորով ապահովենք իրենց մուտքը ազգային շողով։ Մենք ձեր պտի համերաշխել ենք։ Հաստան, մենք տեսա մեր խնդիրը, մենք հիմա եթե համերաշխելանք, մենք ավելի հեշտ ենք կոտորելու, սա է ամբողջ խնդիրը, ուզը մենք չենք եկեք կուսակցության հարցեր լուծելու։ Ես հիմա որպես Բարգավաճ Հայաստանի պատգամավոր չեմ խոսում, ես հիմա խոսում եմ որպես Հայաստանի քաղաքացի, հայ, որը շահագրգռված է, որ երկրում խաղաղությունը լինի, ներդաշնակությունը լինի, ձեր ցավը տանա։ Եկավ սիրով, ողորմածության, արդարության, ճշմարտության Աստված։ Եվ ես հիմա մեզ բոլորիս ցանկանում եմ այդ ամենը միասին, որտե վճռական պահ է, խնդրում եմ, այստեղ ոչ մեկը իր անհատականությունը, իր միտքը, իր հանճարը չդերսևորի, որպեսզի մենք կարողանանք մի կամքով, մի սրտով, մի ուղերձով լինենք միասին։